Ամեն ինչ վերջացած ա դա։ Բա չես ասելու, որ ամեն ինչ լավ ա, որ չմտածեմ, որ Մելսը ինձ սիրում ա, որ ես Դասենի ամենասիրուն աղջիկն եմ։ Բայց կօգնի, որ ասեմ։ Ինձ թվում էր էլ չես գա։ Չէ, ուզեցի գամ։ Առավոտյան գործերս վերջացրեցի, տենց չէի ուզում տուն գնայի։ Իսկ ինչ գործեր էին։ Կարևոր չի։ Բայց դրա կարիքը չկար ընդհանրապես։ Այդ նամակը ոչինչ չի նշանակում։ Մելս ասա, որ այդ նամակը ոչինչ չէր նշանակում։ Դե ասա, Մելս, դու էլ ասա այդ ամեն ինչը։ Ես էդ քեզ արդեն 1000 անգամ ասել եմ։ Մի գեղեցիկ օր։ Երկուշաբթիից ուրբաթ 20:30-ին Շանթ եթերում։ Շանթ հեռուստաընկերությունը «Մի գեղեցիկ օր» հեռուստասերիալի երկրպագուներին ընձեռում է հնարավորություն ողջ ամառվա ընթացքում նոր սերիաները դիտելու բոլորից 2 օր շուտ Շանթ Digital TV հավելվածում։ Բաժանորդագրվեք ընդամենը 400 դրամով և բաց մի թողեք ձեր սիրելի սերիալի նոր թողարկումները։